Բարիսամարացի ընկերությունն իսկ սպառողներին առաջարկում բացառապես էկոլոգիապես մաքուր սնունդ։ Արդեն 21 տարի հայկական մուսամթերքի շուկայում իր ուրույն տեղը զբաղեցնող ընկերությունն իր սպառողներին է ներկայացնում առանց վնասակար հավելանյութերի սննդամթերքի 150-ից ավել տեսականի։ Բարիսամարացին այսօր հագեցած է արտադրական նոր տեխնոլոգիաներով և ամենջանք գործադրում է շուկայում լավագույն արտադրանքը մատակարարելու համար։ Կարողացանք ճիշտ ընտրություն կատարել, թե արտադրամասի սարքավորումների համար, թե մասնագետների համար, լավ մասնագետների համար, և մեր սկզբունքը մի բան էր, որ բարի անուն ունենանք և աղեկ անուն ունենանք Հայաստանի մեջ։ Շուրջ 70 աշխատատեղ ապահովող ընկերությունը տարեստարի ընդլայնում է իր արտադրամասը, ապահովելով նոր աշխատատեղեր և շուկային ներկայացնելով նոր ապրանքատեսակներ։ Մաքուր հումք, որակյալ ու համեղ արտադրանք, սա այն սկզբունքն է, որով առաջնորդվում է Բարիսամարացի ընկերությունը։ Ի դեպ, հումքի մի մասը տեղական միսն է, իսկ մյուս մասը ներկրվում է արտասահմանից։ Հումքը բազմաստիճան ստուգում է անցնում նախ անասնաբուժական կենտրոնի մասնագետների կողմից, ապա գործարանի լաբորատորիայում, որտեղ վերահսկվում է արտադրության ողջ պրոցեսը։ Մենք չենք ունենում խեժերշիկի վրա, որը քաղցկեղից ալերգիկ ոչ մի բակտերիաներից լրիվ զերծապահում։ Արդեն 4 տարի է ընկերությունը անդամակցում է Եվրոպական հիգենիկ խմբի հետ, որի մասնագետները պարբերաբար այցելություններ են կատարում ընկերությունում, ստուգում արտադրական գործընթացի հիգիենան, անցկացում լաբորատոր զննում։ Ընկերության արտադրանքն արտահանվում է Ռուսաստան և Վրաստան, և այժմ ծրագրվում է արտահանել նաև այլ երկրներ։ Մենք մենակ մի բան կարող ենք ասել, որ վստահ են մարդիկ այսօր հավատան, որ մենք իրանց կողքին ենք, սիրում ենք իրանց, և ամեն ինչ կանենք, որ այդ մեր արտադրանքը, որ մարդկանց քիմքի համար, մարդկանց առողջության համար, մարդկանց կյանքի մեջ էտի լավ ներդրումը լինի, որ իրանք առողջ լինեն ու ապրեն, իրանց ընտանիքները պահեն և մեծանան առողջ երկրի արժեքավոր մարդիկ լինեն։ Իր բարձրորակ արտադրանքի համար Բարիսամարացի ընկերությունը բազմիցս գնահատանքի է արժանացել։ Սպառողների ազգային ասոցիացիան և Հայաստանի Սպառողների ազգային ակադեմիան տարիների ընթացքում ուսումնասիրելով Հայաստանի մսամթերքի շուկան բազմաթիվ առիթներ են ունեցել գնահատելու Բարիսամարացի ընկերության արտադրանքը։ Բացի այդ, ընկերության արտադրանքը գնահատել են արտասահմանյան խոշոր ընկերությունները և արժանացրել մի շարք մրցանակների՝ համազգային վստահությունից մինչև տարվա լավագույն արտադրող, ԱՊՀ երկրների շարքում Բարիսամարացի ընկերությունը դարձել է առաջատար։ Հոկտեմբերի 5-ին կրկին անգամ ընկերությունն արժանացավ համազգային վստահություն մրցանակին։ Բազմամեծ փորձը, մրցանակներն ու սպառողի վստահությունը փաստում են Բարիսամարացի ընկերության արտադրանքի բարձր որակի մասին։ Միայն անունն արդեն իսկ խոսուն է՝ Բարիսամարացի, համեղ է ու որակյալ։